Դավիթաշենի 5 շենքերի բնակիչները բողոքում են, որ առանց իրենց իմացության վաճառվել է թաղամասի 22 և 23 շենքերի անկյունամասի հողամասը, և կառուցապատող Գագիկ Գևորգյանը պատրաստվում է այդտեղ նոր շինություն կառուցել։ Բնակիչների պնդմամբ նոր շինությունը դժվար անցանելի է դարձնելու դեպի իրենց շենքեր ելումուտը։ Փորձի համար նույնիսկ հրշեջ մեքենաներ էին հրավիրել, որոնք փողոցից չկարողանալով մուտք գործել շենքերի բակ, ստիպված անցել են կառուցապատողի շինհրապարակի վրայով, որտեղ Գագիկ Գևորգյանը իր պնդմամբ պատրաստվում է երկու հարկանի շինություն կառուցել։ Սա օղակաձև բակ է, որը միակ մուտքը ապահովում է այս ճանապարհը։ Ու եթե ցանկություն ունեք կամ հնարավորություն, կողքի օղակաձև բակը նկարեք, նմանատիպ շինություն սարքված է, որի մուտքը փակված է մոտ 2 մետր։ Սա ավելի մեծ է փակվելու փաստորեն, եթե արվի, իսկ այն դեպքում ձմեռը սառույցը չի հալվում մինչև մայիս ամիսը։ Մուտքը ելքը շատ դժվար է, բայց իրանք ունեն փոխարինող ճանապարհ այս կողմից։ Մենք չունենք փոխարինողը։ Մենք տեսել ենք աղետի գոտիներ տարբեր ձևի, ճիշտ է, ոչ մի չի կարող ճղտի, դա Եվ երկու հատ ինչ-որսի մեքենա չկարացավ մտնել բակ, գնալ, գալ։ Բնակիչների խոսքով չգիտեն, թե տարածքը վաճառելու աճուրդը երբ է եղել, երբ է այն վաճառվել, քանի հարկանի շինություն է կառուցվելու, ինչու իրենց կարծիքը ոչ ոք չի հարցրել շենքերի անկյունամասի տարածքը վաճառելիս։ Նրանց այս հարցերին ի պատասխան կառուցապատող Գագիկ Գևորգյանը ցույց էր տալիս դեռ անցյալ տարի քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից ստորագրված շինթույլտվությունը և պնդում, որ հրշեջ մեքենան կարող է այս շենքերի մուտքերին մոտենալ ավելի երկար ճանապարհով, շրջանցելով դրանք։ Աշխատում որ կար ճանապարհ գտնի սկորի հիմար, այդ պաժարնի հիմար, իսկ էսի երկարացնում ասում, շենքի արանգներով մտեք էլի։ Հրշեջ մեքենան, էս շենքը կարելի է։ Մենք կար ճանապարհ ենք փնտրում, վայ մենակ կար չարմար ճանապարհ սա է, մեզ համար, մեր հիվանդը կմեռնի արդեն։ Այս բոլոր պնդումներին կառուցապատողը հակադարձում էր, որ տարածքը նախատեսված է հասարակական կառուցապատման համար։ Ինքը շահել է քաղաքապետարանի հայտարարած աճուրդը և պատրաստվում է այդտեղ կառուցել իր շինությունը։ Բնակիչների հետ քննարկման անհրաժեշտություն մինչ այսօր չի տեսել։ Առաջին հարկում հասարակական է, երկրորդը բնակելի։ Առաջին հարկում կլինի բժշկական, իմ կարծիքով բժշկական գրասենյակ, որտեղ աղջիկս բժշկուհի, մի րոպե թողեք էլի, աղջիկս բժշկուհի է, որ ինքը կաշխատացնի, երկրորդ հարկում էլ ես բնակվեմ։ Հանրային քննարկման անհրաժեշտությունից ակմա միայն մի դեպքում, եթե շոշափում է, հանրային շատ մեծ շահեր, տվյալ դեպքում շատ մեծ շահ չկա։ Դրա համար գոյություն ունի Երևանի քաղաքաշինական խորհուրդ, եթե Երևանի քաղաքաշինական խորհուրդը կորոշվի, որ սա հանրային քննարկման ենթակա օբյեկտ է, խնդրեմ թող դնեն հանրային քննարկման։ Մատնասույցանելով հավանական շինհրապարակից մի քանի մետր հեռավորության վրա գտնվող ջրատարը, էլեկտրահաղորդիչ գծերը, ինչպես նաև շինարարության դեպքում շենքի հիմքերի թուլացման վտանգը, բնակիչները նշում էին, որ դիմելու են քաղաքապետին, խնդրելով, որպեսզի շենքերին հարակից կառույցի շինարարությունը դադարեցվի։ Հետարաններ թույլ տված լինի, դա չիրականացվող բան է, չլինելու է, մենք ժողովուրդը թույլ չի տա։